Հետ կսննդամթերքի անվտանգության պետական ծառայության հետ համատեղ կաթի լաբորատոր փորձաքննություն էր իրականացրել։ Հրապարակումից հետո ՍԱՊԾ-ն հաղորդագրություն էր տարածել, որտեղ ներկայացրել էր միայն իրենց արձանագրած խախտումները։ Մասնավորապես մանրէաբանական շեղումներ էին հայտնաբերվել 13-ից միայն մեկ նմուշում՝ Բիոկաթում։ Հետքի հրապարակած մնացած 4 խախտող ընկերությունների մասին որևէ խոսք չկար։ Բիոկաթ ընկերության հիմնադիր տնօրեն Հրաչ Հակոբյանը ցանկացել էր պարզաբանում տալ մեզ և հրավիրել էր իր արտադրամաս, որ տեսնենք, թե ինչպես է տեղի ունենում կաթնամթերքի արտադրության գործընթացը։ Բիոկաթ ընկերության լաբորատորիայի ղեկավար Էրա Սարգսյանն ասում է, որ իրենք աշխատում են բացառապես բնական կաթով, որը մթերման ժամանակ ստուգման մի քանի փուլ է անցնում։ Մենք անում ենք մեխանիկական օգտտվացություն ենք որոշում, որը նույնպես մեզ թույլ է տալի իմանանք մենք այդ կաթը ընդունելու ենք թե ոչ, որովհետև կաթը լինում է 4 դասի, առաջին երկրորդ դասերը նորմալ են համարվում, երրորդ դասը արդեն ցանկալի չի, բայց ընդունում են, իսկ 4-րդ դասը ընդունման ընդհանրապես ենթակա չի։ Սպիտակուցը 3.1, 29.5 տեսակարար, 8.48 սոմոն և 3.71 յուղ, դա համարվում է նորմալ այս եղանակ, այսպես այս սեզոնի համար, քանի որ անասունը ծնել է, խիժի սեզոնը անցել է, համարենք կոնկրետ այս մեր կատբերողի մոտ, որովհետև ամեն մեկի մոտ տարբեր ժամանակահատվածում է լինում ծինը, բոլոր պարամետրերը համապատասխանում են հիմիկվա սեզոնի կաթի, նորմալ կաթի համար։ Հիմնականում մտերում ենք ագրոհոլդինգ Արմենիա ֆերմայից, որը մեր կաթի մեծ մասը ինքն է մեզ տալի, մենք իրենցից ենք մտերում և ունենք մի քանի ֆերմաներ նաև, ավելի փոքր ֆերմաներ, որոնցից նաև նորից ստանում ենք բարձր որակի կաթ։ Չենք վերցնում հավաքովի կաթեր, որովհետև հավաքովի կաթերը շատ դժվար է վերահսկելը, ոչ թե եթե մի տոննայի մեջ կա 1000 հոգու կաթ, ավելի դժվար է ինչ-որ մի բան, դաժե եթե դու բացահայտես, դու չես կարող իմանալ դա ում կաթն է, հենց որպեսզի վերահսկողությունը շատ դժվար է լինում։ Չենք օգտագործում ոչ մի հավելումներ, միայն անարատ կաթով, այո, ոչ չենք օգտագործում, ինչ չենք օգտագործում եւ մենք մակնշում ենք ինչ օգտագործում ենք, սերուցկային կարապ եւ բնական կաթ։ Ծրագրավորողներ կամ փետոշիկի նստած պրոյեկտով աշխատում են, բայց էլի նեն չէ, որ մնացածը սովետական բաներ կարելի դեռ Ես էլ եմ այնպես, որ գալիս էի, մտածում եմ հիմա ձեր մոտ լրիվ սենց նստած կոմպյուտերներով։ Հետո Հայաստանում ոչ մի դեռ չկա։ Ոչ ոք։ Բայց կուզեի վերադառնալ։ Դե, այդ դեպքում կուզենայի հայերը վերադառնային Հայաստան, մի 4 միլիոնանոց Հայաստան ունենայինք, որ սպառում լիներ։ Հիմա կան գործարաններ, ու չէ, կան գործարաններ, լավն են ավելի հնարավոր է մեզանից։ Բայց սուպեր ծախսեր են անում, ու չեն կարող ծախսերից դուրս գան։ Ինչ արժի այդ տեխնոլոգիաները, որ ասենք ուզում եք։ Ինչքան դնեք, այդքան կծածկի։ Ինչքան ուզեք, այդքան կծածկի։ Ձեր գործարանի չափ, եթե մեր չափի մեջ ինչքան է պետք։ Ամ 3-4 միլիոն դոլար կարող է։ Կարող է ես նորից պետք։ Չի տալիս կարող արդեն։ Չեմ ուզում։ Չէ, կարող է։ Ըստ ինչ անեմ ես էլ։ Բա ո՞նց տալիս։ Իրացնել է պետք։ Ո՞նց փակել։ Այսօր մեր արտադրանքը, մեր գործիքը նաեւ որ դեպաճարը միայն Երևան քաղաքում շրջաններում չենք ունենք վաճառք։ Իմ կարծիքով մեր արտադրողը, մեր սպառողը ավելի ճիշտ հատուկ այդ մարդիկ են։ Մենք մի քիչ հանկարծ նենց լինի, որ մի օր ենթադրենք թանը մի փոքր թթու լինի կամ քիչ թթու լինի, այ ինդիվիդուալ զանգեր ա գալիս խեղ թանը բանալ։ Այդին ինդիվիդուալ սպառողներ ունենք, որ մենք ուզենանք այս շատ մեր ծավալները ավարտենք, վստահ չեմ։ Կարա՞ք այդքան սպառենք թե չէ։ Իսկ շատ են ձեզ զանգում սպառողները։ Անընդհատ։ Բաներ շատ են ասում։ Չէ։ Շատ ժամանակ։ Այս վերջի դեպքերի ժամանակ հակառակ է եղավ, ձեզ ճիշտ են ասել, երկամենտարաններ եք արտացած կներ, թե ինչ է գրեցին։ Ահա։ Ասենք ունենք հավատարիմ սպառողներ, որոնք վստահ են, վստահում են մեզ։ Մենք էլ իրանց։ Նա լուրջ խնդիր է, որի մասին չենք բարձրացած, այնպես ասեց, հիշեցի։ Ուրեմն Ռուսաստան ԵՏՄ-ի պետության օրենքներին, եթե մենք բոլորս ուզում ենք ենթարկվել, Ռուսաստանում գյուղ մտեք վերամշակողը, ուրեմն 10% ՆԴՍ-ով աշխատում։
որտեղ գյուղմթերքի պատակարարները ազատված են ավերածված արժեքի հարկից, մեր մոտ 20%-ը մեր փոքր կարտամթերք, բայց Ռուսաստանի կարտամթերք վերամշակած վերամշակող արտադրությունը 10%-ն է։ Այդ լուրջ խնդիր է, որը որ ԵՏՄ-ի սահմաններում է, բայց չի լուծվում ոչ։ Էրա Սարգսյանի խոսքով երբևիցե ոչ ոք չի կարող երաշխավորել, որ խախտում չի լինի, քանի որ կաթարտադրողները գործ ունեն մանրաների հետ, որոնք անզեն աչքով անտեսանելի են։